Իմ սիրելի քույրեր եղբայրներ, ես հիշում եմ այս պատմությունը, որ նորից շատ կարճ պիտի պատմեմ, ես առիթ ունեցել եմ այստեղ ձեզ պատմելու։ Սա ես լսել եմ մի հնդիկ քարոզչից, պատմում է Հնդկաստանի մասին։ Հնդկաստանում անցկացնում են հեռուստամրցույթ, եւ այդ հեռուստամրցույթում 100 դիմումատուներից 5-ը պիտի անցնեն վերջնական փուլ, եւ այդ կոնկուրսի նպատակը հենց սա է, եւ մտնում է առաջինը, առաջի դիմումատուն, եւ հանձնաժողովը շատ լուր, շատ պատկառելի տալիս առաջի հարցը. Երբ Հնդկաստանը անկախություն ձեռք բերել, այս մարդը, որ շատ իմաստուն էր այս դիմումատուն, ասում է, գիտեք, կոնկրետ ինչ որ թիվ ասելը ճիշտ չի, որովհետև դրանից առաջ այնքան կարևոր իրադարձություններ են եղել, բայց վերջապես 1947 թվականին Հնդկաստանը ձեռք է բերել անկախություն։ Մտածում եմ, որ շատ հրաշալի պատասխան է։ Երկրորդ հարցն են տալիս. Իսկ ով էր ազգի հայրը, ով էր ազգին միավորողը այդ ժամանակ, որ Հնդկաստանը անկախություն ձեռք բերեց։ Սա նորից շատ իմաստուն պատասխան է տալիս։ Ասում է, թեկուզ որ մեկ մարդու վերագրելը դա ճիշտ չի, բայց շատ շատերն են մասնակցել այդ գործին, շատ հերոսներ են մասնակցել, շատ անկեղծ հայրենասեր մարդիկ են պայքարել, որպեսզի Հնդկաստանը անկախություն ձեռք բերի։ Նորից մտածում են շատ հրաշալի պատասխանը, եւ տալիս են երրորդ հարցը, ասում են, ինչպես ես դու կարծում Հնդկաստանի ամենամեծ պրոբլեմը արդյոք կոռուպցիանը։ Ինքը ասում է, գիտեք, ես տեղյակ եմ, որ վերջերս Հնդկաստանի կառավարությունը վարչապետի գլխավորությամբ մի մեծ հանձնախումբ կազմել եւ ուսումնասիրում են այս խնդիրը։ Ճիշտ չի լինի այս խնդիրը կառավարության մասշտաբով ուսումնասիրելուց եւ պատասխան հնչեցնելուց առաջ ես ին պատասխանն ասեմ եւ մտածում եմ, որ շատ հրաշալի իմաստուն պատասխանը։ Դուրս գալուց հաջորդ ներս մտնողը դրա վրա իրան հարցնում է, կասես հարցերը, ասում է, գիտես, արգելված է մեր պայմաններն այնպեսին է, որ չեմ կարող։ Ահա ասում է, իսկ պատասխանները կասես, ասում է, սիրով, եւ անմիջապես պատասխաններն ասում է, որովհետեւ պատասխաններն ասելը արգելված չէ։ Եվ ներս է մտնում, հանձնաժողովի նախագահը նայում է գործերը ու տեսնում է, որ անուն ազգանունը տարեթիվը գրված չի։ Դեռ հարցերին չանցած, բոլորովին ուրիշ հարց է տալիս։ Ասում է, ինչպես է ձեր անուն ազգանուն հայրանուն է։ Վերջը ասում է, դե գիտեք, ճիշտ չի մի մարդու վերագրել, թե ով է իմ հայրը, որովհետև գիտեք, այնքան շատ մարդիկ են, որովհետև առաջի գնացողը այս պատասխանն է տվել, այդքան շատ մարդիկ են մասնակցել, եւ շատ զարմացած ասում է, չնի խելագարվել ես։ Ասում է, գիտեք, վարչապետը հանձնախումբ է կազմել, այդ հարցը ուսումնասիրում։ Ճիշտ չի լինի դրանից առաջ ես իմ կարծիքն ասեմ։ Մոտավորապես այսպիսի պատկեր այսօր քրիստոնյա իրականության մեջ կա։ Եվ այսպիսի պատկեր ենք մենք հաճախ տեսնում, այսպիսի տարբերություն իսկական ավետարանի և քարոզվող ավետարանի միջև։ Բայց թույլ տվեք այսօր մենք իրար հետ պիտի ներկա գտնվենք Հիսուս Քրիստոսի ավետարանչական ժողովում, ոչ թե ավակների ժողովում, ոչ թե առաքյալների ժողովում, ոչ թե եպիսկոպոսների ժողովում, Հիսուս Քրիստոսի ավետարանչական ժողովում։ Ուզում եք միասին լինենք։ Ավետարանի մեջ է գրված այդ մասին, ուրեմն իրար հետ լինենք, խնդրեմ։ Ես 14-րդ գլուխ Ուկասի ավետարան 26-ից 35 համարն ենք կարդում։ Ուշադիր լսեք, 25-ից կարդամ, և շատ ժողովուրդներ գնում էին նրա հետ, և դարձավ նրանց ասեց, եթե մեկը ինձ մոտ կա, և չատ է իր հորը, և իր մորը, կնոջը, և որդիներին, իր եղբայրներին և քույրերին, հենց իրանցն էլ, նա չի կարող իմ աշակերտը լինել։ Եվ ով որ իր խաչը վեր չառնի և իմ հետևից կա, նա չի կարող իմ աշակերտը լինել, որովհետև ձեզանից ով է, որ կամենա աշտարակ շինել, և առաջ չնստի, և ծախսը հաշվի, թե ավարտելու համար բավական բան ունի, որ մի գուցե երբ որ հիմքը դնե և չկարողանա ավարտել, ամեն տեսնողները կսկսեն ծաղրել նրան
եւ ասել, թե այս մարդը սկսեց շինել եւ չկարողացավ ավարտել։ Կամ որ թակավորն է, որ գնա ուրիշ թակավորի հետ պատերազմ անելու, միթե չի նստի առաջ խորհուրդ տանի, թե 10,000-ով կարող է դեմ կենալ նրան, որ 20,000-ով գալիս է իր վրա։ Ապա թե ոչ, քանի որ նա հեռու է, պատգամավորներ կուղարկե եւ կաղաչե, որ խաղաղություն անի։ Արդ այսպես են ձեզանից ամեն մեկը, որ իր բոլոր ինչքից չհրաժարվի, չի կարող ինձ աշակերտ լինել։ Աղը լավ բան է, բայց եթե աղն անհամանա, ինչով պիտի համովնա։ Ոչ հողի համար է պիտանի եւ ոչ աղբի համար, այլ դուրս կգցվի նրան, որ լսելու է, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Ալելույա։ Սա Հիսուս Քրիստոսի ավետարանչական ժողովն էր։ Հիսուս Քրիստոս հավաքված ամբոխին, որ հետևում էին իրան, դարձավ ու ասավ. Դուք գիտեք, ինձ հետևելու համար ինչպիսի պայմաններ կան։ Ես ինչպիսի պայմաններով ինձ հետևող մարդկանց եմ աշակերտ դարձնում։ Բոլորը ուրախadir լսում էին, եւ Հիսուս նահա այսպես նրանց իր պայմաններն ասեց։ Եվ այսօր մենք միասին պետք է այս պայմանների մասին խոսենք։ Խնդրում եմ ինձ հետ եղեք մինչև վերջ։ Խնդրում եմ, զգացմունքային որևէ բան ես չեմ ասելու, ուղղակի քո սրտի հետ եմ խոսելու։ Այն ինչ որ իմ սրտում կա, ես ուզում եմ սրտից սիրտ փոխանցենք։ Ուզում եմ հարցնել, մենք այսօր տարբեր տարիներ առաջ, այսօր գոնե 2 տարեթիվ լսեցինք, 2 թիվ լսեցինք, մեկը 16, մյուսը 25, ճիշտ լսեցի? 23, 16, 23, 16 տարի առաջ մի աղջիկ դարձել էր Քրիստոսին, եւ 23 տարի սրանից առաջ մի երիտասարդ մարդ էր դարձել Քրիստոսին։ Ինչ պայմաններով, ուզում եմ հարցնեմ, ինչ պայմաններով ես դարձել Քրիստոսին։ Իսկ այստեղ կանգնած այս մարդը կես դարից ավելի է, որ դարձել է Քրիստոսին։ Ուզում եմ այդ հարցը տալ նաեւ այս մարդուն. Ինչ պայմաններով դու հետևեցիր Քրիստոսին։ Եվ ինչ պայմաններով ենք մենք այսօր հետևում Քրիստոսին։ Մեր պայմաններով, թե Քրիստոսի պայմաններով։ Գիտեք, ընդհանրապես ընդունված չի խաղի ընթացքում խաղի կանոնները փոխել որևէ տեղ։ Մենք իմաստություն ենք ունեցել խաղի ընթացքում մեր կողմից խաղի կանոնները փոխել։ Առանց այդ կանոնները մեր կողմից փոխելու որոշումը, համաձայնեցնելու այդ խաղի տիրոջ հետ, նա որ մեզ կանչել է, որ իր հետևից գանք։ Շատ կարևոր է սա։ Այն քրիստոնյությունը, որ մենք այսօր դավանում ենք, այն կյանքը, որ մենք այսօր քրիստոնյաներս ապրում ենք, այն ընթացքը, որով մենք հետևում ենք Հիսուսին, եւ այն աշակերտությունը, որը մենք ընդունել ենք, շատ հաճախ այսօր հիմնված չի այն պայմանների վրա, որ Հիսուսն առաջարկում է մեզ իր հետևորդներին, որոնք ցանկություն ունենք իր աշակերտը լինելու։ Իմ կյանքի գլխավոր ցանկությունը նրա աշակերտը լինելն է, նրա հետևից գնալը։ Այո, իմ հոգին ամեն էր ասում, երբ որ մենք երգում էինք եւ այս հրաշալի խումբը մեզ առաջնորդում էր, քեզ մոտ միայն լինեմ, միայն քեզ մոտ, ափափաքսեսա, քեզ մոտ, քեզ մոտ, խաչս վեր առած, քո հետևից կամ։ Իսկ Հիսուս առաջարկում է իր հետևից գնալ ցանկացողներին հետեւյալը. Եթե մեկն ուզում է իմ հետևից գա, եթե չատի իր հորը, իր մորը, Տեր իմ Աստված, Ռուբիկ եղբայր, ես ինչ ես ընտրել, գոնե սիրո թեման վերցրեիր, այսօր դու վերցրել ես ատելության թեման, այն էլ ում հորը, ում մորը, եկեք հասկանանք, Սուրբ գրքի մեջ հակասություն չկա, եթե Սուրբ գիրքն ասում է պատվիր քո հորը եւ քո մորը, եւ դա Աստված է քեզ պատվիրել, եւ դա քեզ երկար կյանքի պատճառ կդառնա, նույն Աստվածը չի կարող ասել ատի քո հորը։ Դու կարող ես մեկին եւ պատվել եւ ատել,
Ուրեմն պետք է այստեղ շատ լուրջ հասկանանք, ինչ էր Հիսուս մեզ բոլորիս ասում, ինչ էր մեզանից պահանջում, եւ արդյոք մենք պատրաստ ենք այդ պայմանները բավարարել, միգուցե մեկը, ինչպես այն 70 աշակերտներին, որ Հիսուս սովորացնում էր, մեծ ամբոխի էր, հետո 72-ը, Հիսուսն ասում էր, եթե իմ մարմինը չուտեք ու իմ արյունը չխմեք, ինձ հետ հավիտենական կյանք չունեք, Նայեցին իրար ասեցին, ես ինչ ասում, հո մենք մարդակեր չենք դառնալու։ Հիսուսն ասում է, իմ մարմինը պիտի ուտեք, իմ արյունը պիտի խմեք։ Տղերք գնացինք, եւ մեկը մյուսի հետևից գնաց, ամբոխը, նոսրացավ, մնացին 72 աշակերտները։ Հիսուս նրանց նայեց, ասավ, այո, պայմանները նույնն է։ Մնացին 12-ը, Հիսուս շուռ եկավ 12-ին, ասավ, տղերք, պայմանները չի փոխվում, նույնն է նաև ձեզ համար, դուք էլ եք ուզում գնաք։ Հիսուս, ինչու ես այդ հաճախորդներիդ խրտնացնում, ինչու ես այնպես անում, որ իրանք գնան, ինչու գրավիչ բան չես ասում, չես տեսնում, ամբողջը ծրվեց, իսկ դու շարունակել ես քոնը, այո դա ճիշտ է, ով ուզում ա կար, նրանց մեջ գոնե մեկը կար, այո, որի մասին շատ խոսում ենք եւ քննադատել եւ գովել, գովելի էր, Պետրոսն էր, ասավ, ուր գնանք Տեր, ուր գնանք, դու կարող ես չգալ այստեղ, դու կարող ես հիմա էլ թողելու գնալ, բայց ուր գնաս, հլը մի հատ ասա ինձ, ուր ես գնալու, առանց Աստծո ո՞նց ես ապրելու, իսկ այն Աստվածը, որին մենք հավատում ենք, որպիսի իր աշակերտը դառնանք, ահա մեզ այսպիսի պայմաններ առաջարկում։ Նորից եմ կրկնում, ես էլ կարող եմ գնալ, դու էլ կարող ես գնալ, բայց խնդրում եմ, հասկացի, ուր։ Ես որոշել եմ, այս պայմանները ինձ ձեռ տալիս են։ Ծանրը, այո, երբեմն արտասվում եմ, ինչ կա որ, բայց այն հաճույքը, այն բավականությունը, որ կա նրա հետևից քայլողի համար, իրական աշակերտի համար, այն ձեր չես բերի ոչ մի տեղ, ոչ մի փողով, ոչ մի առանձնասենյակում, ոչ մի պաշտոնում, ոչ մի երկրում, ոչ մի հաճույքի վայրում, ոչ մի տեղ, ոչ Դիսնեյլենդում և ոչ էլ Լաս Վեգասում, ոչ մի տեղ, այն բավականություն ու հաճույքը, որ դու ստանում ես նրա հետևից գնալուց, անգամ արցունքի մեջ, դու այն որևէ տեղ չես գտնի, այն չկա ուղղակի, այն հույսը, որ նրա կողքին լինողը ունի իր սրտում, նա չի վաճառվում և չի գտնվում ուրիշ վայրում։ Ալելույա։ Ցավոք սրտի պիտի նկատենք փաստը, իրականությունը, արձանագրենք, որ մեր այսօրվա քրիստոնյական հավատքը և մեր քրիստոնյությունը, որ մենք դավանում ենք, հիմնված է մեր սեփական պայմանների վրա։ Կուզեմ կգամ, կուզեմ չեմ գա, կուզեմ կտամ, կուզեմ չեմ տա։ Բա ուր էր Աստված, հետո էլ հարց ենք տալիս։ Աստված միշտ Աստված է, Աստված միշտ փառավոր է, Աստված իր գահին է բազմած, նրանք ովքեր օրդնություն ու առիթ են ունեցել հանդիպելու Տիրոջը, մեռածի պես ընկել են։ Հովանեսը հայտնության առաջի գրքում ասում է, Հովանեսը, Հիսուսի աշակերտը, որը գլուխը տնում էր Հիսուսի կրծքին, երբ որ տեսավ Հիսուսին փառավորված, մեռածի պես գրված անկա նրա առաջին, մեռածի պես, մարդը մեռածի պես ո՞նց անկնում։ Երբ որ Եսայան տեսավ, ասավ, վայ ինձ, վայ ինձ, որովհետև մեղավոր մարդ եմ, մեղավոր շուրթերով և մեղավոր մարդկանց մեջ եմ ապրում։ Բայց չուշացավ, քերովբներից մեկը իր ունելիքով վերցրեց
կրակի կայծը, տիրոջ զոհասեղանից եւ կպցրեց սրտուկներին, ասավ, «Ահա մաքրեցի, դու չես մեռնի, եթե ոչ կմեռնես»։ Եզեկելը գրված է, երբ որ տեսա այն ծիածանի լույսերով լույսը, նրա առաջ ուղակի մեռածի պես ընկա։ Նա մեր Աստվածն է։ Նա ուզում է, որ մենք իր հետ լինենք։ Բայց ասում է, «Լսեք, եթե դուք ուզում եք իմ հետ լինեք, իմ պայմաններով պիտի լինեք»։ Ոչ թե ձեր պայմաններով։ Ձեր պայմաններով ես չեմ ընդունում։ Դուք պատկերացնում եք, ձեզ կանչել են ինչ-որ մի տեղ հարցազրույցի։ Լավ, շատ տարածված ասեմ սա, գնացել եք ամերիկյան դեսպանատուն, ձեզանից դա փաստաթղթեր են ուզել, այս փաստաթղթերը, դուք մտածում եք, այս փաստաթղթերը ինձ ձեր չի տալիս, որ տանեմ, ես տանում եմ այս փաստաթղթերը, հավաքած տոպրակի մեջ, ուրախ-ուրախ, 3.5 ժամ արևի տակ կանգնելուց հետո վերջապես հասնում ես տեղ, նայում ես այնտեղ, ասում մեր պայմաններն ուրիշը, մերժեցինք քեզ, փառք տիրոջը, հլը որ ուշադիր, զգուշավոր ինձ եք հետևում, թե մտածմունքի մեջ ենք ընկել, այո, սա եթե քեզ մտածել չտա, ուրեմն իզուր եմ ես քարոզում, սա ինձ ամբողջ էությունով մտածել է տալիս, ես սիրում եմ իմ Աստծուն, ես մեծ պատկառանք ունեմ նրանից եւ ուզում եմ նրա պայմաններով նրա հետ գնալ։ Ես հիմա հասկանում եմ ինչ Աստծո վախը։ Ոչ թե Աստծո վախն էնա, որ հիմա Աստված ինձ կպատժի, այլ հանկարծ չլինի պայմաններից մեկը չկատարեմ ու իրան արժանի չլինեմ, այս այա վախը։ Լսում ես դու։ Դու լսում ես։ Ես ուզում եմ նրա հետ լինեմ միշտ։ Տեր, քո բոլոր ասածներին այո, ամեն, ինչ ուզում ա թող արժանա։ Չոգևորվեցիր։ Մի գուցե ոգևորվեցի, ես հաճախ եմ ոգևորվում, բայց իմ բոլոր ոգևորությունները կապված են նրա հետ, իմ բոլոր ոգևորությունները կապված են երկնքի հետ, ես հաճախ երկինքն եմ պատկերացնում, չգիտեմ, իմ փոքրիկ ուղեղի սահմաններում պատկերացնում եմ երկնքի փառավորությունը և դրանով ուրախանում եմ, փառք եմ տալիս Աստծուն, դեր քո մեծ ուղեղով արա այդ բանը, իմ ամեն ինչը կապված է երկնքի հետ, ամեն ինչը երկնքի հետ, դու գիտես երկինքը որքան է փառավոր, գիտես ինչու, որովհետև այնտեղ պալատ կա, որովհետև սիրուն շոր կա, դենքցի դրանք, որովհետև Հիսուսն այնտեղ է, որովհետև նա այնտեղ է, որովհետև նա այնտեղ է, նա այնտեղ է, ես նրա կարիքն ունեմ, ալելույա, ահա թե ինչու է երկինքը ինձ գրավում, թե չէ շատ բարձրությունից ես, չեմ ասի, թե բարձրությունից վախում եմ, սովորական, նորմալ վախ ունեմ բարձրությունից, ենքան էլ չի ձգում, բայց քանի որ Հիսուսն ընդեղա, երկինքն իմ նպատակնա, երկինքն իմ փափագնա, ինչ ուզումա թող արժենա, ես սիրահարված եմ, ես անուղղելի սիրահարված եմ, կարող ես քեզ պատկերացնել այն ամբոխի մեջ, որին Հիսուս քարոզում էր, պատկերացրու, դու ես առաջի անգամ, ես եմ առաջի անգամ, եկել եմ Հիսուսի մոտ, լսել ենք ես վարդապետի մասին, բժշկություններ անում, չգիտեմ իմաստում, բաներ ասում, եկել ենք, հա, հետևից մարդիկ են գնում, 12 աշակերտները հետևից ուր գնում ա, գնում են ստեղից ընդեղ, ընդեղից ընդեղ, չնայած դա տարօրինակ ու զարմանալի չի հրեական մշակույթի մեջ, որովհետև այն ժամանակվա բոլոր ռաբիներն էլ իրենց աշակերտներն ունեին և աշակերտները պետք ա ռաբիի հետ լինեին, որ տեսնեին որտեղ ա քնում, ինչ ա ուտում, հոխոմ դերասան չի, մի բան ասում, մի ուրիշ կյանք ա ապրում, դա նորմալ էր, և 12 աշակերտներ, հիմա մարդիկ նախանձով լցված ուզում ենք աշակերտը լինենք, եկել ենք, ինչ ես ասում, եկել ես լավ ես արել, եթե չատես քո հորը, քո մորը, մենք հայերս ծնող պատվող ժողովուրդ ենք, բարի, ես էլ, պիտի Հիսուսն ասում է, եթե ուզում եք իմ հետևից գաք, պատկերացրեք, ձեզ որպես հանցագործներ բռնել են, դատավճիռը մահապատիժնը, մահապատիժի գործիքը խաչը, պիտի վերցնեք իմ հետևից գաք, այն օրերին հասկանում էին դա ինչ էր նշանակում,
Շատ լավ էին հասկանում։ Ինչ եք ասում։ Եթե առաջի մարդը, որ եկավ մեզ խոսելու, հենց ստեղից սկսեր, մենք կդառնայինք քրիստոնյա, կգայինք եկեղեցի, հավատացյալ կդառնայինք։ Ասա հիմա էլ է դժվար լսել, ուր մնաց այն անգամ, ասա անկեղծ, խոստովանի։ Չէ, չէ, դուք բոլորդ արդեն ամեն ինչ ատել եք, ամեն ինչ տվել եք, մենակ ես եմ մնացել, իմ մասին եմ քարոզում, աղոթեք ինձ համար։ Ամեն։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ինչ որ անեք նրա համար, արժի, որքան որ զոհեք նրան, արժի, ձեր կյանքը եթե դնեք, արժի, այո, ցավը մեզ համար, մեր ընկերոջ, մեր գործընկերոջ, մեր ծառայակցի, անժամանակ մահը, նահատակությունը, բայց նա արդեն փառքի մեջը, լսեք, բոլորդ ուշադիր լսեք, մի օր երբ որ դու մեռնեք, ես չգիտեմ երբ կլինի, Աստված ես երկար, երկար, երկար կյանք տա, Աստված ես բարեկեցիկ կյանք տա, հաջողություն ունեցեք, բայց մի ևնույնա մի օր մեռնելու եք, մեռնելուց բոլորը կհասկանան որքան կարևոր Աստված, բայց իմ աստությունն այն է, որ այս գիրքը սովորեցնում է ինձ և քեզ, որ այստեղ դեռ չմեռած հասկանանք, թե որքան կարևոր Աստված։ Աստված ամենն է, Աստված ամեն բանի տերն է, Աստված իմ տերն է, իր մատերով է ինձ ստեղծել, հունցել, կավից, հողից, իր շունչն է իմ ռնգերի մեջ փչել, որ ես կենթանի շունչ եմ դարձել, նրանով եմ, նրանով կամ, նրանով եմ շնչում և առաջնորդվում, ամեն, նաև դու, իմ սիրելի քույրս, սիրելի եղբայրս, հավատակից, քրիստոնյա, Հիսուսին հետևող, Հիսուսի աշակերտ, իմ քույր և եղբայր, ամեն, կասես քեզ համար, ամեն, ամեն, Փառք Տիրոջը, ոնց, Հիսուս, ամեն բան թողեմ քո հետևից կամ, այո, հետարքիրա, եթե մենք շարունակենք ավետարանը քարոզել այնպես, ինչպես Հիսուսներ քարոզում, քանի մարդ կգա եկեղեցի, դա ինձ վախեցնում է, բայց ավելի շատ վախեցնում է այն, այսպիսի ավետարանով քանի մարդ այս եկեղեցուց կգնա երկինք, եթե իսկական ավետարան չքարոզենք, իմ նպատակն է երկինքը, իմ նպատակն է երկինքը, եթե քո նպատակն էլ է, բարձրացրու ձեռքդ, ասա իմ նպատակն է երկինքը, ինչ ուզում ա թող արժենա, ես երկինք եմ ուզում, ես Հիսուսին եմ ուզում, ամեն, ինչ ուզում ա թող արժենա, ամեն, բարև ձեզ, բարի եք եկել, Հոլանդիայի մեր ժորա եղբայրը ու ջուլի քույրը, Փառք Տիրոջը, օրհնված եղեք, այստեղից ավելի լավ ա երևում, Փառք Տիրոջը, ձեզ համար էլ ասա իրական եվրոպացիներ, մեղա, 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 շատ մտերիմ ենք, պատիվ ենք ունեցել իրանց տանը, իրանց հյուրասիրությունը վայելել, շատ հրաշալի մարդիկ են, ենպես որ օրհնված եղեք, բայց մի եվ նույնը, անգամ ձեզ համար չեմ մեղմացնելու, ես կատակում եմ, դուք հասկանում եք, ես ինձ համար չեմ ուզում մեղմացնել, ես երկինք եմ ձգտում, ես երկինք եմ ուզում, քեզ մոտ լինել միայն, միայն քեզ մոտ, միայն քեզ մոտ և միայն քեզ մոտ, ոմանք կարող են ասել, շատ կտրուկ խոսքեր են, այսօր դրանց վրա կանգ առնելը շատ շահավետ չի, որովհետև այնքան տեղեր կա, որ ասում են, եկեք, երեք խոսքից կհարստանաք, չորս խոսքից կբժշկվեք, հինգ խոսքից չգիտեմ ինչ կլինի, խափում են, սովորական բան են ասում, սրանից բացի ինչ որ կա, այո, այդ բոլոր խոստումները, եթե մեկը Հիսուսի աշակերտը չի, այդ բոլոր խոստումներն իրան չի վերաբերվում, այո, դրանք ճիշտ են, մեկը կարող է Ամերիկայի վիզա ստանա, եթե այդ պայմանները բավարարի, եթե չէ, 100 անգամ էլ կարող է գնա, վիզա չստանա, չեք հասկանում, այո, բժշկությունը մերն է, բայց ում, աշակերտներին, հավատացողներին, որդիների հացնա,
Որդի լինելու համար հետևից պետք է գնաս, հետևից գնալու համար խաչ պետք է ունենաս, խաչ կրելուց առաջ պետք է ամեն ինչ ուրանաս։ Հիմա հերթով ամեն ինչ իրատեղը կդնենք։ Ատիր քո հորն ու մորը, թող ամեն բան, որ ունես, եւ արի իմ հետևից։ Հենց այս խոսքերն էր, որ Հիսուսն ասում էր իրա հետևից գնալ ցանկացողներին։ Չայս մարդն ինչ ասում։ Շատերն այսօր ասում են, լսեք, չի կարելի, իմաց չունի շատ խորանալ։ Թող հովիվները խորանան, ծառայողները խորանան, կարծես թե հովիվների, ծառայողների դրախտը ուրիշ տեղ է, հասարակ ժողովրդինը։ Մենք բոլորս կամ իրար հետ պետք է նույն տեղում լինենք, կամ էլ տարբեր տեղերում պետք է լինենք։ Իսկ այդ տարբեր տեղերը դժող կա եւ դրախտ։ Բոլորս պիտի խորանանք, բոլորս պիտի նվիրվենք, բոլորս պիտի հանձնվենք։ Ասեք ամեն, ես արդեն զգուշանում եմ, շարունակեն թե վերջացնեն։ Այո, այո, ծափարեք, որ ես քաջալերվեմ միտի։ Թե չէ հանկարծով գիտի իրա օրը, հանկարծ մի օր կգնամ, էլ չեմ լինի, գոնե, ասեք, բայց մարդը, ինչու ավետարան չէր քարոզում մեզ, բայց ինչ էր քարոզում, այդ ինչ նպատակ էր հետապնդում, ես նպատակ եմ հետապնդում և շատ լուրջ նպատակ, որ միասին մենք լինենք երկնքում, շատ լուրջ նպատակ եմ հետապնդում, որ այստեղ ես եկեղեցում չլինի մեկը, որ հետ մնա, չլինի մեկը, որ սակարկի արժի տնել, չարժի տնել, հետևել, չհետևել, այո, այդ նպատակը ես հետապնդում եմ, ես այդ նպատակը հետապնդելու եմ մինչև վերջ։ Եվ եթե հանկարծ Աստված չտա, որ մեկը լինի, որ ավետարանին չհնազանդվի ու դժող գնա, այնտեղ հավերժության մեջ կհիշի, որ ինքը մերժելը, եւ ավետարանի պատգամը, եւ այն պատգամները, որ այս եկեղեցում հնչում էին։ Հիսուս երեք պահանջեր ներկայացնում, եւ հիմա այդ երեք պահանջի վրա պետքա կանգ առնենք, շատ ուշադիր լսեք։ Որն էին այդ պայմանները։ Առաջինը, Հիսուս պահանջում էր կատարյալ և ամբողջական սեր։ Առաջի պայմանը, դուք լավ հասկանում եք, որտեղ կա ատելություն, այնտեղ կա սեր, որտեղ կա սեր, այնտեղ կա ատելություն, չէ, դա չի։ Թե ուրիշ բան էլ կա, կամ սեր, կամ ատելություն։ Մի սիրեք աշխարը, եթե մեկը աշխարը սիրեց, հոր սերը նրա մեջ չկա, կա սեր, կա ատելություն։ Հիսուսն էստեղ խոսում էր ատելության մասին, Աստծուց բացի մնացած բաների մասին, բայց արդյոք սեր Աստվածը մեզ ատելություն է սովորացնում, էստեղ մենք պիտի մի քիչ հասկանանք։ 26 համարում կարդում ենք հետևյալը. Եթե մեկ ինձ մոտ կա և չատի իր հորը, մորը և իր կնոջ որդիներին, եղբայրներին և քույրերին, հենց իր անձնել, նա չի կարող իմ աշակերտը լինել։ Եվ ես ուզում եմ Մաթևոսի 22-րդ գլուխ գնանք, Մաթևոս 22-րդ գլուխ, և 36-ից 39 համարը։ Բայց Փարիսը եւ նրանցից մեկը, որ օրինական էր, հարցրեց, փորձելով նրան եւ ասեց, «Վարդապետ, որ պատվիրանքն է մեծ օրենքումը»։ Հիսուսն էլ ասեց նրան, «Սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ սրտով, քո բոլոր անձով, քո բոլոր մտքով»։ Սա է առաջին եւ մեծ պատվիրանքը։ Երկրորդն է սրան նման, «Սիրիր քո ընկերոջը քո անձի պես»։ Դուք տարբերությունը նկատեցիք, քո Աստծուն սիրի քո ամբողջ մտքով, քո ամբողջ կարողությունով, քո ամբողջ էությունով, բայց քո ընկերին սիրի, քո անձի պես։ Սրանք նույնը չեն, սրանք իրար կողքի դրված սիրո և ատելության են նման, սրանք իրար հետ համեմատած այն սերը, այն պատվերը, որ դու ունես պատվել քո ծնողներին, սիրել նրանց, հոգ տանել նրանց, դա իրականա, բայց դա Աստծո սիրո կողքը դրած
Աստծո սիրուն համեմատած ատելությանն է նման։ Հասկանում եք ինչ էր ասում Հիսուս։ Սիրեք ձեր ծնողներին, պատվեք նրանց, բայց ավելի շատ Աստծուն։ Այո, ծնողի սիրի քո անձի պես, բայց Աստծուն սիրի քո անձից վեր, քո մտքից վեր, քո կարողությունից վեր, քո ուժից վեր, ամեն ինչից վեր։ Լսում ես։ Դու չես կարող քո ծնողին չսիրել։ Բայց այս սերը, որ դու պիտի ունենաս քո ծնողի նկատմամբ, համեմատած Աստծո այն մեծ սիրուն, որով Աստված սիրեց քեզ, եւ նույն սերը ինքն է պահանջում, համեմատած ստացվում է, որ ատելության նման է։ Ծնողներ, եթե ձեր երեխաները ավելի քիչ սիրեն ձեզ, քան Աստծուն, չվրթովեք, համազգերվեք դրա հետ։ Ամեն։ Իհարկե Աստծուն սիրողը չի կարող ծնողին չսիրել։ Աստծուն պատվողը չի կարող ծնողին չպատվել։ Նա ով իրեն հոգևորակեր պատկերացնում, չի կարող ծնողին արհամարել, անհնար է դա։ Չի կարող պատահել։ Բայց Աստծո սերը, Աստծո նկատմամբ վերաբերմունքն այնքան մեծ պիտի լինի, որ երբ որ համեմատես դրացու նկատմամբ ունեցած քո սիրուն, դա ատելություն թվա։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Եթե ավելի խելացի մեկնաբանություն կասեք ինձ, իմ Աստվածը սեր է եւ չի երբեք ասել ատի։ Համեմատության մեջ, համեմատության մեջ։ Այո։ Ինչ է սա նշանակում։ Շատ պարզ, շատ պարզ։ Ոչ ոք չի կարող իր կնոջը, իր երեխային ատել։ Սուրբ Գիրքն ասում է Եփեսացիների մեջ. «Այնպես սիրեք այրեր ձեր կանանցը, ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցուն եւ իր անձն էլ դրեց եկեղեցու համար, այդպես էլ դուք սիրեք ամուսիններ իրար, այդպես Քրիստոսի պես»։ Բայց եթե դա համեմատես այն սիրուն, որը պիտի ունենաս Աստծո նկատմամբ, Աստծո նկատմամբ սերը անհամեմատ ավելի մեծ պիտի լինի, որովհետև նա Աստված է, որովհետև մեզանից ոչ մեկը չի կարող իր երեխային փրկել եւ հավիտենական կյանք տալ։ Այդ բանն անում Աստված։ Մեր ժողովրդի եւ մարդկության մեծամասնությունը այդ չի էլ ուզում, որ լինի։ Բայց Աստված քո ծնողներն ուզում էին, որ դու փրկվեիր։ Այո, մի փոքր տոկոսը միգուցե։ Շատերը հիշում եք, որ հատկապես պատանիներին, աղջիկերքին, ես ծանոթ եմ երիտասարդներին, որ ծնողներն ասում են, խելքներդ քցել եք, անգամ լուրջ ժամանակին հավատքի կյանք ապրած մարդիկ իրանց ախպերներին, քույրերին եւ բարեկամներին խորհուրդ են տալիս, կարիերայի մասին մտածի, ինչ ես եկեղեցի, այ եկեղեցի։ Առանց Աստծո, եթե մեկը կարող է հավիտենական կարիերա ձեռք բերի, թող պարծենա։ Իսկ Սուրբ Գիրքն ասում է, ով պարծենում է, թող տիրոջ մով պարծենա։ Ալելույա։ Այո, ես սիրում եմ եւ իմ կնոջը, եւ իմ մայրիկին, եւ իմ երեխաներին, եւ իմ թոռներին, բայց նրանց սերը չի կարող համեմատվել Աստծո սիրո հետ։ Չի կարող երբեք, եւ չի լինի դա։ Չի լինի դա։ Ես կարող եմ կնոջ հետ չհամաձայնվել, երեխայի հետ չհամաձայնվել, կարող եմ անգամ մայրիկի ասածի հետ չհամաձայնվել, եթե դա, բայց Աստծո ասածի հետ չհամաձայնվել չեմ կարող։ Նրա ամեն ասածին այո եմ պատասխանում, դեռ չլսած, եւ ես կանգնելու, աղոթքի կանգնելու ասում եմ Տեր, քո բոլոր հրամանների, նրանգներին, քո բոլոր ասածներին ու խոսքերին այո եւ ամեն, դեռ չլսած։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Դուք ուզում եք այս պայմաններով Հիսուսին հետևել։ Ես որոշել եմ այս պայմաններով նրան հետևել։ Փառք Տիրոջ այս պայմանների համար։ Փառք Տիրոջը։ Աստված պիտի լինի ամենը, ոչ թե առաջինը, եւ երկրորդ ընտանիքը կամ մնացածը։ Աստված պիտի լինի ամենը, ամենը եւ ամենը։
աստվածային ագապեի համեմատությամբ մնացած բոլոր սերերը ատելության պես են։ Ալելույա։ Աստծո հետ նույն շարքի, նույն ցուցակի մեջ ոչ մեկին չի կարելի տնել։ Աստծո շարքը վեր է ամեն շարքերից։ Աստծո ցուցակ, Աստծո անունը վեր է ամեն անուններից։ Ոնց որ երկինքը դիեզերքը նկատի ունեմ, եւ երկիրը այդքան իրարից տարբեր։ Չեն կարող, Աստված չի կարող իմ սրտում նույն շարքում լինի, քան իմ կինը, իմ երեխաները, իմ թոռները, թեկուզ որ նրանց շատ-շատ եմ սիրում։ Բայց նույն շարքում չի կարող լինել։ Չի կարող լինել։ Հենց սա համար էր Աստված Հիսուսն ասում. «Եթե դուք պատրաստ չեք այդքան իրարից տարբերել, դուք արժան չեք ինձ»։ Ալելույա։ Բայց հրաշալիա, որ Աստված վեր լինի ամեն բանից, որովհետև նա էլ երբ որ կարիքա ունենում, միասին կանգնում ենք Աստծո առաջ։ Կինսել, որ կարիքա ունենում, միասին կանգնում ենք Աստծո առաջ։ Եվ մենք երբ որ անհրաժեշտ ալինում, հավաքվում ենք, կանգնում ենք Աստծո առաջ, որովհետև Աստված մեզանից բոլորիցս անհամեմատ շատ է բարձր։ Փառք Տիրոջը։ Մատթեոսի ավետարան 10-րդ գլուխ 37-38 համարները։ Էլի մեջ շատ ծանոթ համար։ Ով որ հորը կամ մորը ինձանից ավելի է սիրում։ Հասկացա՞ք։ Ով որ հորը կամ մորը ինձանից ավելի է սիրում, նա ինձ արժան չի, եւ ով որ որդուն կամ աղջիկն ինձանից ավելի է սիրում, նա ինձ արժան չի, եւ ով որ չի առնում իր խաչը եւ իմ հետևից գալիս, նա ինձ արժան չի։ Ով որ իր անձը գտնում է, կորցնում է նրան, ով որ իր անձը ինձ համար կորցրեց, նա կգտնի նրան։ Ալելույա։ Այո, մեր եղբայրը իր անձը կորցրեց Տեր Հիսուս Քրիստոսի համար։ Նա գտնված է Տիրոջ կողմից։ Նա փառքի մեջ է եւ փառավորված Տիրոջ հետ։ Ամեն։ Այո, բաժանման ցավ ունենք, այո, անհանգստություն ունենք, այո, ուղեղ ունենք, այո, զգացմունքներ ունենք, մարդ ենք, բայց Աստված վեր ամեն ինչից, Աստված վեր ամեն զգացմունքից, ամեն ուղեղից ու խելքից։ Ես ոնց որ ժամանակը չեմ կարողանում ռացիոնալ օգտագործեմ։ Խնդիրը ուղղակի սրանում է։ Արդյոք սիրում ես դու Քրիստոսին, ծարավում ես, կարոտում ես ամեն ինչից ավելի։ Սիրում ես քո ամբողջ սրտով, քո ամբողջ էությունով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ ամրոցով։ Հիսուսն այսպեսի սեր է պահանջում իր հետևից գնացողներին։ Հիսուսն ինձանից եւ քեզանից այս սերն է պահանջում։ Լսեք, մեր խնդիրը հենց այստեղ է, հավատացնում եմ ձեզ։ Մեր խնդիրն այստեղ է։ Մեր խնդիրն այստեղ է։ Սիրո պակասություն մենք ունենք։ Մեր նվիրումի պատճառը կամ վատ նվիրումի պատճառը պակաս սերն է։ Մեր վատ զոհաբերության պատճառը պակաս սերն է։ Մեր չծառայելու պատճառը պակաս սերն է։ Հո մեկին չեմ հոգնեցնում։ Խնդրում եմ, ուշադիր լսեք։ Այո, ես համաձայն եմ եղբորս հետ, որ եկեղեցի գալուց մենք պատրաստ պիտի լինենք սովորենք։ Եթե պիտի գաս նստես, իրար հետ ուրախանանք ու ոչինչ չսովորենք ու այստեղից գնանք, մենք շատ լավ ձեզ օգտակար եղած չենք լինի։ Բայց ուզում ենք, որ այստեղից գնանք պաշարով, ավետարանի պաշարով, ավետարանի։ Անոտներ հավաքել եք։ Հիշում եք Եղիսեի պատմությունը։ Անոտներ հավաքել եք, քիչ չհավաքեք։ Թող բոլորը լցվեն։ Դրանք ձեր բոլոր պարքերի պատասխանն են։ Ես չեմ հարցնում։ Դու գնում ես եկեղեցի, կարդում ես Սուրբ Գիրք, նաղոթում ես, բարեգործություն անում ես, տասանորդ տալիս ես։ Սրանք Աստծո սիրողներն անպայման կանեն։ Սա հարց չի։
Եթե ես Աստծուն սիրում եմ, ո՞նց կարող եմ եկեղեցի չգնալ, ո՞նց կարող եմ բարեգործություն չանել, ո՞նց կարող եմ տասանորդ չանել, չտալ, ո՞նց կարող եմ չծառայել. Բայց բոլոր տասանորդ տվողները եւ եկեղեցի հաճախողները չեն, որ Աստծուն սիրում են. Եվ դրա համար Հիսուսն հենց այստեղ էր իր շեշտը տնում. Ես շատ եկեղեցի հաճախող եւ շատ բարեգործություններ անող մարդկանց եմ ճանաչում, որ դատելը ու բամփասելը իրանց սովորական գործն է, որ մարդկանց չեն սիրում. Ափսոս. Դու սիրում ես քո փրկչին, Քրիստոսին, փափագում ես. Նա շարունակում է լինել քո գողության պատճառը, նրա համար ես ապրում, ամեն, ասեք ամեն ախար, բայց ես ենտեղնա, որ պտի ասես ամեն, եթե հետպեսը, այո, ինձ համար այո, հիմա ինչ-որ մեկը կարցնի, ես ինչա, կատարյալ ես, ոչ, ոչ, բայց սա իմ նպատակնա, լսեք, մինչև հիմա, դեռ աշխարհի որոշ երկրներում, որոշ վայրերում պահում են չափի, կիլոգրամի, էտալոնը, չափանիշը. Այդ պատճառով դեռ Հայաստանում ճիշտ կշռաքարեր մնացելը. Հենց որ բոլորը կեղծում էին, հիմա չգիտեմ, արդեն ուրիշ չափանիշներ են. Մեկին ուղարկում էին միտեղ տարելը հետ համեմատի, գալիս էր ասում էր 217 գրամ արդեն պակասացրել են. Նորից նորն էին շինում. Հասկանում եք ինչ եմ ասում? Դրա համար կա չափանիշ, Հիսուս մեր չափանիշն է, Հիսուսի խոսքերը, Հիսուսի հրավերը, Հիսուսի պայմանները, մեր չափանիշն է, ամեն, կա չափանիշ, այո ես կարող եմ շեղված լինել, բայց մի չափանիշը չդնենք մեր առաջ, Հիսուս Պողոսն ասում էր, եղբայրներս, չկարծեք, թե ես արդեն հասել եմ, բայց մի բան կա, որ նպատակին եմ սլանում, կա չափանիշ, որ ուզում եմ այդ չափանիշները իմ կյանքում իրականանա, Հիսուս Քրիստոսին եմ ուզում նմանվեմ, Հիսուս Քրիստոսի պայմաններով եմ ուզում իրա հետևից գնամ, արդյոք նրա համար է զարկում քո սիրտը, նրա հետ է կապված քո բոլոր կապվածությունները, արդյոք ամեն մարդ կապվածություն ունի, ես մեծ կապվածություն ունեմ, ուշադիր լսեք, ես շատ մեծ կապվածություն ունեմ. Մեր արևմտա հայ եղբայրներն ու քույրերն ասում են մոլի, այո ես մոլի եմ, բայց Քրիստոսի մոլին եմ, ես կապվածություն ունեմ, բայց կապվածությունս Քրիստոսինն է, այո խիստ կապվածություն ունեմ, ամեն օր եթե նրա ներկայության դոզան չլինի, ես կմեռնեմ, այո կապված եմ, սա հրաշալի է, սա բոլոր կապվածությանների հետ համեմատել հնարավոր չի, բոլոր հաճույքների հետ համեմատել հնարավոր չի, նրանք աղբ են, բավականություն, ոչ թե հաճույք, բավականություն, բավականություն, ալելույա, ահա սա է գերազանց սերը, որի համեմատությամբ մնացած բոլոր սերերը ատելության են նման, ահա աշակերտության պայմանը, ահա քրիստոնյական, ավետարանչական չափանիշները. Մի պատմություն ես լսեցի մի քանի ամիս առաջ, մի մարդ սա պատմեց, որ ուղղակի այստեղից հասկանում ենք, որ այո, Հիսուսին իսկապես սիրող մարդը այսպես կարող է լինի. Հավատքի համար 30-ական թվականների վերջին, հավատքի համար 10 տարի բանտարկում են մարդուն. Երիտասարդ, բոլորովին երիտասարդ քարոզիչ, 10 տարի, նոր ամուսնացած, 10 տարուց հետո, լրացած օրը, 10 տարին լրացել, արդեն կինը, որ արդեն 10 տարվա ամուսնացած կին էր, բայց մարդուն չգիտեմ քանի օր էր վայելել, թե ոչ, վերջապես,
հարազատները բանտի բակում են։ Այս մարդուն բերում են պատուհանի մոտ, ցույց են տալիս ու ասում են. «Կուրանաս Հիսուսին»։ Բաց կթողենք, եթե ոչ, նորից 10 տարի կնստես։ Այս մարդու համար ցավալի էր թե չէ։ Մարդը ուզում էր գնալ այնտեղ թե չէ։ Մարդը մտածելուց հետո լացելով ասում է, «Չեմ կարող ուրանալ»։ Ասում են, «Հոգ մի տար»։ Էնպես կանենք, որ ոչ մեկը չիմանա։ Դու այստեղ ստորագրում ես ու գնում ես։ Ուղղակի պետքա գնաս ու մոռանաս։ Այս մարդն ասում է, «Չեմ կարող»։ Հարազատներն իրան չեն տեսնում, բայց ինքը հարազատներին տեսնում է։ Եվ նորից հետ են տանում ու մի գործ շինում են վերեն նորից 10 տարի։ Երկրորդ 20 տարին լրանալուց հետո, երկրորդ 10 տարին լրանալուց հետո նույն օրը, նույն սցենարը նորից կրկնում են։ Ուրանում ես, ոչ։ Նորից տեսնում է, արդեն երրորդը նույնն են անում։ Չորրորդ անգամ էլի նույնն են անում։ Բայց փառք Աստծո, որ չորրորդ անգամ 3 տարի հետո համաներումով դուրս է գալի մարդը։ 33 տարի, 33 տարի, եթե մարդն այսպես չսիրեր Հիսուսին, նա կասեր է, «Թուղթ այլի, բեր միած ստորագրեմ, գնամ էլ, ինչ ա եղել»։ Մանավանդ, որ նրանք էլ ասում են, մարդու չենք ասի, մարդ չի իմանա։ Բայց նա այդ կատարյալ սերը, այդ կատարյալ սիրո առաջ ես ոնց հանցանք գործեմ։ Բոլոր դավաճանությունների պատճառը սիրո բացակայությունն է, լսեք։ Այն ամուսինը, որ սիրում է իր կնոջը, չի դավաճանի երբեք։ Այն կինը, որ սիրում է իր ամուսնուն, չի դավաճանի երբեք։ Ամեն դավաճանության հիմքում ընկած է սիրո բացակայությունը։ Ամեն։ Ամեն, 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 ամեն։ Երկրորդ Կորինթացի 5:14-15, «Որովհետև Քրիստոսի սերը ստիպում է մեզ, որ մտածենք այս մասին, որ եթե մեկը բոլորի տեղ մեռավ, ուրեմն բոլորը մեռած են, եւ ամենի համար մեռավ, որ կենթանի լինողները այլևս ոչ թե իրենց անձերի համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ մեռավ, առավել եւս որ նաեւ հարություն առավ»։ Ալելույա։ Քրիստոս մեզանից պահանջում է այսպիսի սեր։ Փառք Տիրոջը, երկրորդ պայմանը, Քրիստոս պահանջում է բացարձակ նվիրում, 27 համարը կարդանք, 27 համարը, Ղուկաս 14:27-ը, «Եվ ով որ իր խաչը վեր չի առնում իմ հետևից գալիս, նա կարող չէ իմ աշակերտը լինել»։ Բացարձակ նվիրում, առաջինը բացարձակ սերն էր, Քրիստոսին հետևելու համար բացարձակ սեր է պահանջում Քրիստոսը, երկրորդը բացարձակ նվիրում կամ բարձրագույն նվիրում, կրել խաչը։ Սա ամենից շատ ծուռ մեկնաբանված հատվածներից մեկն է։ Մեկի ամուսինը լավը չի ասում, «Այս էլ իմ խաչն է»։ Մեկի երեխաները անհնազանդ են, «Այս էլ իմ խաչն է»։ Այդպիսի բան չկա։ Հիսուս երբեք ամուսնու խաչ չի համարել, ոչ էլ երեխային, ոչ էլ հիվանդությունը և ոչ էլ որևէ բանը։ Հիսուս խաչ համարում էր այն, ինչի մասին, որ ես ասեցի։ Դու հանցագործես, քեզ բռնել են, դատապարտել են մահապատժի, և հիմա խաչդ վերցրու, արի, և վերջ։ Ձեր երեխաները ձեր խաչը չեն, ձեր օրհնությունն են։ Նա ով իր երեխային իր խաչն է համարում, ուրեմն ինքն է խաչը երեխու։ Ես հասկանում եմ, ինչ եմ ասում, որպես քաշած մարդ, որպես քաշող մարդ, հասկանում եմ, ինչ եմ ասում։ Բայց միևնույն է, երեխան երբեք խաչ չի կարող լինել, հիվանդությունը երբեք խաչ չի կարող լինել, վատ հարևանը երբեք խաչ չի կարող լինել։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Հիսուս խոսում էր շատ ծանոթ խաչի մասին, որը այն օրերին դաժան անմարդկային ցավերի, տանջանքների և մահվան սիմվոլն էր։ Հիսուսն այդ մասին էր խոսում։ Իրականությունն այն է, որ դու եթե կրում ես քո խաչը, ուրեմն արդեն քայլող մահացած ես, քայլող դիակ ես, քո համար չես ապրում։ Ես որտեղից հնարեցիր։ Ռոմացի 12-րդ գլուխը հուսով եմ, որ չեք պնդի, որ ես եմ գրել։ Գրելա Պողոս Առաքյալը դեպքոյ գիտության, քո սիրած Պողոս Առաքյալը։ Եվ գիտեք ինչա գրել այնտեղ, ուզում եք կարդանք։ Պողոս Առաքյալն էլ է ծայրահեղեղ է, ծայրահեղ մտքեր ունի Պողոս Առաքյալը։ Քրիստոնյությունը ընդհանրապես ծայրահեղ է, կամ, և չկա։ Լսեք,
Արդ, աղաչում եմ ձեզ, եղբայր, Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ներկայացնեք կենդանի Սուրբ եւ Աստծուն ընդունելի պատարակ։ Գիտեք ինչա պատարակը։ Գիտեք, գիտեք, հայեր, որ ակլորը տանում եք եւ այդի պատարակը։ Որ գարին վերցնում են, մատաղ են անում, այդի պատարակը։ Պողոս Առաքյալն ասում է, այո, եթե դու քրիստոնյա ես, արդեն կենդանի նահատակ ես։ Սա քո պաշտոնն է։ Ամեն։ Ո՞վ է ուզում քրիստոնյա մնալ։ Ես հպարտանում եմ իմ փրկչով։ Այո, եթե այսքան սիրելի չի իմ Աստված, ուրեմն ես իզուր եմ նրան պաշտում։ Բայց նա ավելին է, քան ես հասկանում եմ։ Կարևորը, որ իմ ամբողջ հասկացածով ես նրանն եմ սիրում, նրանն եմ պատկանում։ Ինչ որ մեկը կասի, քո հասկացողությունը շատ մեծ չի, չեմ վիճի, բայց ամբողջը նրանն է, մեծ թե փոքր։ Ով ասել, որ այստեղի մեծն ու փոքրը այնտեղ էլ է մեծ ու փոքր։ Ալելույա։ Պողոս Առաքյալը նորից, Գաղատացից 2:20. Հիսուս Քրիստոսի հետ խաչված եմ եւ կենդանի եմ ոչ թե այլևս ես, այլ Քրիստոս է կենդանի ինձանում։ Եվ ինչ որ հիմա ես կենդանի եմ մարմնով, Աստծո որդու հավատքով եմ կենդանի, որ ինձ սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց։ Կամ ուրացավ, կամ ատեց։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Այո, սա չափանիշն է։ Ես չափանիշն եմ ցույց տալիս։ Այո, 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 նորից ու նորից ես կարող եմ ասել։ Այո, ես էլ եմ ձգտում դեպի այդ չափանիշը։ Ուզում եմ ասել, չկարծեք, թե ամեն ինչ արդեն հարթ է, ամեն ինչ հիմա էլ ցավով է լինում, ամեն ինչ հիմա էլ արցունքով է լինում, բայց սա իմ ընտրած ճանապարհն է, սա իմ պարծանքն է, սա իմ միակ նպատակն է, որ ուզում եմ իրականանա։ Ամեն։ Թե չէ ինչ, առանց չափանիշը ցույց տալուս ամեն ինչ մեզ դզում է։ Արի առաջ մի հատ աղոթ կարա, ասես հավատում ես, որ Հիսուսն աշխարհը եկել մեղավորներին փրկելու։ Այո, հավատում ես, որ Հիսուսն Աստծո որդի է։ Այո, է սատանան էլ գիտի, որ այդպես է։ Այդ հարցերին սատանան էլ այո պատասխանում։ Երբեք չի հակառակվել։ Պատրաստ ես խաչդ վերցնելու Հիսուսի հետևից գնալու։ Պատրաստ ես նրան սիրել բոլորից շատ։ Որովհետև ուրիշ ոչ մեկի սերը արժան չի նրա հետ համեմատվելու։ Կողքի չի դրվելու, անգամ առաջի երկրորդ կամ առաջի 100-երորդ չի կարող լինել։ Դրանք տարբեր բարձրությունների, տարբեր չափումների, տարբեր հարթությունների վրա են։ Դրանք նույնը չեն։ Աստված ամենն է, որովհետև նա Աստված է, մենք մարդ արարած։ Ես էլի հիշում եմ, որ մի օրինակ պատմել եմ հայտնի ժամագործի այդ արեստանոցի մեջ ժամացույցի մասին, որ մի մարդ ամեն օր առավոտյան գալիս էր, իր ժամացույցը ստուգում էր այդ ժամագործի, հայտնի ժամագործի մեջ ժամացույցով ու գնում էր, մի օր ժամագործը դուրս եկավ, ասավ, պարոն, ուզում եմ իմանալ, ամեն օր դու գալիս ես, այս ժամանակով ստուգում ես քո ժամացույցը, ո՞վ ես դու, միգուցե այս ժամացույցը ճիշտ ցույց չի տալիս, ասում է, գիտես ով եմ, ես այս գործարանի ժամը 4:30-ի աշխատանքի ավարտը հնչեցնող, շչակը հնչեցնող աշխատողն եմ, ամեն օր ես այս ժամանակով ստուգում եմ իմ ժամացույցը, որ ճիշտ ժամանակին մարդկանց արձակեմ։ Ասում է, պարոն, քեզ համար վատ նորություն ունեմ։ Ասում է, որն է դա։ Ասում է, ամեն օր ես այս ժամացույցը ուղում եմ այդ շչակի հետ։ Մենք այսօր քրիստոնյությունը այսպես ենք իրար հետ համեմատում։ Այս եկեղեցին այսպես է անում, այս եկեղեցին այսպես է անում։ Մենք էլ համ այսպես անենք, համ այսպես։
Ես սիրում եմ նրան, որովհետև նա իր կյանքը տվել է ինձ համար։ Հալելույա։ Եվ Հիսուս երկու իլուստրացիա էր անում։ Ասում էր, ով այն մարդը, որ աշտարակ շինի ու ծախսը չհաշվի։ Հիսուսն ասում էր, ծախսը հաշվել ես, թանկա։ Ծախսը հաշվել ես։ Ոմանք մեքենա են ուզում ու հանկարծ գնում են, հատ այս մեքենա են տեսնում, դուրները գալիս է, առնում են, տանում են, հետո առաջի 100 կիլոմետրից հետո հասկանում են, որ սա իրաց բանը չի, որովհետև 100 կիլոմետրի վրա 30 լիտր բենզինա վառում, ծախսը թաշվի մեքենա առնելուց առաջ, Հիսուս չէր խափում, մոլորեցնում, ֆռացնում, արի մեր եկեղեցին, հələք ինչ կտեսնես, ինչ կտեսնես, մի եկեղեցու, անդամը մյուս եկեղեցու, արի մեր եկեղեցի լտես, մեր հովի ոնց է ստեղից թռնում, ընդեղից թռնում։ Հետո, հետո, Հիսուսի պայմանով ես արդյոք հետևում Հիսուսին, թե ոչ, թե քո պայմանով։ Փառք Տիրոջը, ծախսը հաշվի, Հիսուսն ասում էր, մի շտապեք որոշում կայացնել, դուք շատերին եք ճանաչում, որ մի ժամանակ եկեղեցում էին և այսօր եկեղեցում չեն, գիտեք ովքեր են նրանք, ովքեր չհաշվեցին գինը, մի գուցե ոմանց մենք խապեցինք, արի տես ամեն ինչ լավ կլինի, արի տես ամեն ինչ լավ կլինի, ոմանց համար Աստված ուղղակի ամեն ինչ վատ է անում, քոյն ադու, որ դու ճիշտը քարոզես, լսում ես, մեզ հետ լիքը պրոբլեմներ կա, հիմա ինչ եք ասում, մենք սխալ ճանապարի վրա ենք, մի խափեք մարդկանց, Հիսուս չէր խափում, ասում էր հաշվի, լսեք, իմ սիրելի քույրեր եղբայրներ, քրիստոնյա աշխարհն այսօր լիքնա կիսակառույցներով, լսում եք, որովհետև մարդիկ չհաշվարկեցին, կհերիքի ունեցածը, փոքր երկու սենյականոց տուն շինեիր, ուր ես 40 սենյականոց տուն շինում, են էլ 7 հարկանի, երբ որ դու կարող ես ընդամենը 2 հարկանի տուն շինես, հաշվարկի, Հիսուսն ասում ես չխափվեք, հաշվարկի, ես դրա համար սկզբից պայմաններն եմ ասում, որ ում ձեր չի տալիս թող գնա, բայց լսեք, ուր, ասենք հիմա մեկը կասի ենտեղ նստող, ինձ ձեր չի տալիս, ես գնացի, ուզում եմ քեզ հարցնեմ, դու ինքդ քեզ պատասխանի, ուր, կամ մեկը, որ հույս է տալիս, կամ մեկը, որ կյանք է տալիս, կամ մեկը, որ մխիթարում է, ուրիշ կամ մեկը, բացի մեր Աստծուց, բացի մեր Փրկչից, կա ուրիշ մեկը, որ քո քեզ սիրելու պատճառով մեռավ քեզ համար, կա ուրիշ մեկը, չկա, են ինչ, որ կործնում ես և են ինչ, որ կտնում ես, հավատա, անհամեմատելի են, քո կտացը անհամեմատ ավելի մեծ է, քան ինչ, որ դու կկործնես, եթե անգամ կյանքը կործնես, որտեղ է քո պապը հիմա, որտեղ է իմ պապը հիմա, որտեղ, ես գիտեմ, ինչ, որ մեկը կասի, հիմա իմ պապը քարոզվա, դուք հասկացեք ինչ եմ ասում, իմ երկու պապիկներն էլ չկան, որտեղ են, և հավիտենությունը որտեղ պիտի անցկացնեն, ինչ կյանքով են էստեղ ապրել, որքան փող են ունեցել, որքան վայելքներ են ունեցել, այլևս ինչ նշանակություն ունի, հարցնում եմ ձեզ, և մի 50, լավ, 100 տարի հետո քեզ համար այստեղի վայելքները ինչ նշանակություն պիտի ունենան, հավիտենությունդ որտեղ ես անցկացնելու, ես նրա հետ, ես նրա հետ, ես նրա հետևից պիտի գնամ, ուր էլ որ գնամ, ալելույա, մի շտապեք որոշում կայացնել, ասում էր Հիսուսը, կիսակառույցներ ձեր հետևից մի թողեք, երկրորդ համեմատությունը Հիսուսն ասում էր, չէ որ դուք զինվորներ եք, դուք պատկերացրեք մեկը գնում է, կրիվ ասկսվել և մեկը գնում է կամավոր,
Ես կամավոր եմ հայրենասեր, ահա, անուն դազգանունը, Թումանյան Ռուբիկ, եղա, այսինչ գնդի, այսինչ վաշտի, այսինչ չգիտեմ, ճակատ գնա, գնում այնտեղ հանկարծ մեկ է, տեսնում է իրար վրա կրակում են, հանկարծ մեկն էլ ընկա կողքին մեռավ, հետավ գալիս վազում ասում է, հրամանատար, այնտեղ մարդիկ մեռնում են, ինձ ուղարկի տուն, նման չի լինի շատ քրիստոնյաների, Հիսուսն ասում է, դուք զինվորներ եք, զինվորն ինչ պիտի անի, հրաման կատարի, հասնի նպատակին, հասնի նպատակին, հասնի հաղթանակի, դու զինվոր ես, ես զինվոր եմ, Քրիստոսի զինվորն եմ, ես նպատակ ունեմ, կորածները փրկվեն, և ես ապրեմ Սուրբ ու մաքուր կյանք, քեզ հետ միասին, որ իրար հետ լինենք երկնքում, Հիսուսի հետ, ամեն, ասեք ամեն, ասեք ամեն, ասեք ամեն, և երրորդը, Հիսուս պահանջում էր բացարձակ կորուստ, և ով որ չի թողում, այն ամենը, ինչ որ ունի, դա 33 համարնը, կարդամ, և ոնց որ դեպի վերջացնեմ, արդ այդպես էլ ձեզանից ամեն մեկը, որ իր բոլոր ինչքերի չիրաժարվի, չի կարող ինձ աշակերտ լինել, և այլը, չի կարող, չի կարող և չի կարող, ով կարողը այս ասացի իմաստը փոխել, ով կարողը, ամեն ինչից, մեր ունեցած ամեն բանից, շատ լուրջ էստեղ բանա գրված, լսեք բոլորդ, չէ որ նա ինքը ամեն բան թողեց, Հիսուսն ամեն բան թողեց, դրա համար իրավունք ունի ամենը պահանջելու, ամեն բան ասելով նկատի ունի ամեն բան, նկատի ունի քո ողջ ունեցածը օգտագործի մեղավորներին փրկելու համար, օգտագործի քո տունը, այսօր մենք տնային խմբակներ անելու համար շատ լուրջ դժվարություններ ունենք, մարդիկ իրանց տունը չեն տրամադրում, քրիստոնյաները իրանց տունը չեն տրամադրում, դե գիտեք պատրվակ միշտ կա, ամուսինս անհավատա, ամուսինս քեզանից հավատացյալա, եթե իսկականից դու, չեք հասկանում, այդ որ կինը չի կարողանում, լավա ես հիմա վստակ արամ խոսամ, այդ որ կինը չի կարողանում իրա մարդին ամուսնել, հե, իմ հետ եք քույրեր, մարդն ինչա որ չկարին աս համուզիս, ծապարեք քույրեր ճա, գոնը ծապարեք ուս պաջեց կարեք, դուք հասկանում եք ինչ եմ ասում, Հիսուսն ասում էր ամեն բան, դա նշանակում է տունը, դա նշանակում է բանկային հաշիվը, դա նշանակում է բիզնեսը, կարող ես ասել, ահա տեր, ամեն բան օգտագործի քո փառքի համար, իսկապես կարող ես ասել, սա պայմանը քրիստոնյության, և եթե հանկարծ այսօր մեկը Քրիստոսի խոսքերից վիրավորված չկա, մեղավորը ես չեմ, ես ուղղակի Հիսուսի խոսքերը փոխանցում եմ քեզ, սրանք իմ խոսքերը չեն, իմ վրա չբարկանակ, ես այսքան չկամ, որ այսպիսի խոսքեր ասեմ ձեզ, սա Հիսուսն էր ասում, ձեր Տերը, ձեր ստեղծողը, որով կաք, որով հիմա շնչում եք, որով ապրում եք, նա ձեր Տերը ձեզանից սա է պահանջում, ոչ թե ես, և վերջացնեմ, և վերջացնեմ, Եբրայեցի թուղթ, 10-րդ գլուխ, լավ, իհարկե, քանի որ ես ամենը չեմ վերջացնում, ես խոստանում եմ, որովհետև ահագին շատ թղթեր մնում, ես այսօր կվերջացնեմ, վաղը ծառայողական ժողովին երևի սրան անդրադարձ կլինի, որ վերջացնեմ, որովհետև կարևոր մասերը մնում է վերջում, դու գիտեք, ինչպես ամեն բան զարգանում, որ ամենակարևորն ասես վերջում, և ամենակարևորը, որ պիտի ժամանակ ունենաս ասելու, ժամանակ չի լինում, բայց ես վաղը շարունակելու եմ. 10-րդ գլուխ, 32-ից 34 համարները, արդ հիշեցեք առաջին օրերը, որ դուք լուսավորվելուց հետո շատ չարչարանքների ճիկերի համբերեցիք, երբեմն նախատինքների, երբեմն նեղությունների մեջ խայտառակվեցաք, և երբեմն էլ այնպիսի վիճակում լինողների հետ մասնակից եղաք, որովհետև իմ կապանքների հետ էլ չարչարվեցիք, և ձեր ստացվածքի հափշտակությունն էլ ուրախությունով ընդունեցիք, գիտենալով, որ ձեր անձերի համար ավելի լավ և մնադնում ստացված կունեք երկնքում, ալելույա։ Պողոսը գրում է մի խումբ վախեցած, հալածված եբրայացիների, նորից չկարդան,
Հիշեք առաջի օրերը, որ դուք լուսավորվելուց հետո շատ չարչարանքների ճիկերի համբերեցիք. Առաջի օրերը, որովհետև ճիշտ ավետարան էին քարոզում, ասում էին, որ դուք դարձաք քրիստոնյա, առաջի բանը, որ ձեզ լինելու է, ամենաքիչը, որ լինելու է, մեծ հալածանք եք ունենալու. Այսօր էլ երկրներ կան Աֆրիկայում, շատ մուսուլմանական երկրներ կան, որ երբ մեկը դառնում է քրիստոնյա, ամենաքիչը, որ դա պիտի ունենա, ընտանիքը մերժում է իրան ուղղակի, ամենաքիչը, իսկ ամենաշատը, որ սպանում են. Մարդիկ այս պայմաններով համաձայնվում են քրիստոնյա դառնալ, մարդիկ այս պայմաններով համաձայնվում են լինել քրիստոսին, բայց այստեղ, քանի որ այդ վտանգը չկա, մենք այդքան վճռական ու կտրուկ չենք. Իմ Աստված ինձանից այսպիսի կտրուկություն է պահանջում. Ես համոզված եմ, որ քո Աստվածն էլ քեզանից այդպիսի կտրուկություն պահանջում. Ես իմ Աստուն ասել եմ այո, դու ինչ ես ասում? Այո. Ամեն. Ամեն.